Շնորհակալություն։ Ես շարունակեմ պարոն Նազարյանի հարցադրումը, նույն հարցն է ուզում տալ, բայց դրա տնտեսական կողմը, ֆինանսական կողմը, փաստորեն լրացուցիչ բավականին լուրջ միջոցներ պետք է տրամադրել մեր քույրերի եղբայրների առողջության համար։ Ուզենայի հասկանալ, մենք նման միջոցներ մեր բյուջեում չենք նախատեսել, ինչպես եք դա կարգավորելու և այս նոր օրենքում հանրային առողջապահության մասին արդյոք նման դեպքեր մենք նախատեսում ենք, որպիսի անհրաժեշտ պահին հնարավոր լինի այո բարձրակարգ բուժօգնություն տրամադրել։ Տեղյակ եմ, որ շատ լուրջ ծառայություն է մատուցվում այս պահին հիվանդանոցներում, բոլոր բժշկական հիմնարկներում, ուղղակի կարծում եմ, որ այդ միջոցները տարվա վերջին հնարավոր է, որ մենք խնդիր ունենանք, այս իմաստով ինչ եք նախատեսում, դուք դիմել եք կառավարությանը լրացուցիչ ֆինանսավորման և ինչ կարգի ֆինանսներ են անհրաժեշտ այդ խնդիրները լուծելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե բեռը առողջապահական համակարգի վրա իսկապես շատ մեծ է և ինչպես նշեցի, կառավարությունը հանձն է առել մեր բռնի տեղահանված հայրենակիցների բուժօգնությունը կազմակերպել պետական պատվերի շրջանակներում։ Այս պահին շարունակելով նաև պարոն Նազարյանի հարցի պատասխանեմ, որ 45,000-ից ավել ուրեմն մեր հայրենակիցներ արդեն գրանցվել են պոլիկլինիկաներում և ամբուլատորիաներում, այս մեծ թիվը հնարավոր եղավ նաև ապահովել ակտիվ կերպով մոբիլ թիմերի շրջանակներում նրանց ուրեմն կցագրելու շնորհիվ, և այսինքն նրանք արդեն նորմալ շրջապտույտի մեջ են իրենց առողջական կարիքները բավարարելու համար։ Այո, ֆինանսական միջոցների հավելյալ կարիքը կա և մենք ճկուն կերպով մեր ներքին առաջնահերթությունները վերանայելով արդեն իսկ արել ենք վերաբաշխումներ և կարիքի պարագայում էլ պահուստային ֆոնդից իհարկե միջոցներ կհատկացվեն, որպեսզի այս բոլոր ուրեմն ծախսերը պատշաճ կերպով հոգտանենք։ Արձագանք։ Շնորհակալություն։ Տիկին Ավանեսյան, շատ մեծ աշխատանք է կատարվում, շնորհակալ եմ դրա համար ամբողջ համակարգին, ձեր գլխավորության։ Նաև ակնկալում ենք, որ այս հանրային առողջապահության մասին օրենքը հնարավորինս լայն իրազեկվի հանրության, որովհետև խիստ կարևոր օրենք է, և կուզենայի հասկանալ այս քննարկումները, այս օրենքի փաստորեն մայր օրենք է, որը ամբողջովին մենք տորացում ենք, քննարկվել են բոլոր պատգամարմինների հետ, հանրության տարբեր շերտերի հետ, արձագանքներ ինչպիսին են եղել և ինչպես եք դուք պատկերացնում այս իրավիճակում, այս օրենքի ընդունումը բերելու էլ լրացուցիչ բարելավում էր մեր առողջապահական համակարգի, նոր բարեփոխումների հնարավորություն կտա այս նոր օրենքը, թե սա ուղղակի անցումային օրենք եք դիտարկում։ Շնորհակալություն։ Կարծում եմ հենց օրենքի նախագծի բավական երկար կազմավորման փուլն էլ հենց դրա արդյունքում էր, որ մենք բավական մեծ աշխատանք ենք իրականացրել թե մասնագիտական հանրույթում, թե նաև մեր գործընկերների կառավարության և այլ գերատեսչությունների հետ երկար աշխատանք ենք տարել, որ հնարավորինս համապարփակ ձևով կարողանանք ներկայիս մարտահրավերներին պատասխան ունենանք, որտև այո, կորոնավիրուսային վարակը կարծես թե անցավ, բայց ապագայում էլ և կանխատեսումները վկայում են, որ վարակիչ հիվանդությունների տարբեր չափի բռնկումները դեռ մնում են շատ արդիական ռիսկ բոլոր երկրների համար։ Պետք է ասեմ, որ այս օրենքում մենք չափազանց կարևորել ենք հենց իրազեկման և առողջապահական գիտելիքների տարածման հատվածը, որովհետև նաև պատրաստվածությունն ու դիմացկունությունը կախված է հանրության կազմակերպման և գրագիտության և գիտելիքների ունենալուց մեծապես։